Երկիր մոլորակիամենը ուրախ և ամենը էմոցիոնալ երաժշտական շոուն շարունակվում է։ Լսումների փոլ։ Gossage hallelujah. Gossage hallelujah. That's all I'm gonna give to you. I'm sorry not me in the spot. I don't believe me just why. Յուրա Արցախից։ Համար մեզ բարև չես տալիս, էլի, տեսար, բարև։ Բոլորին բարև։ I came in like a Ես գիտեմ, Արմակեդոնը հենց սենց հալինելու։ And the sign said the words, prophets readers fell. They called in a wars. Սամվել։ Ես իմ փաչը զգացի միտեղ։ Միտեղ։ Get ready for me love, cause I'm a comer. I think we got a much more. X-Factor, երբ խոսքեր նվելորդ են։ X-Factor-ի 4-րդ եթերաշրջանն արդեն 2 ամիս ապացուցում է, որ այս նախագիծն իսկապես ամենավարկանշային երաժշտական ձևաչափն է աշխարհում։ 2 ամիս տևած լսումները մոտենում են ավարտին, սակայն առջևում նորանոր բացահայտումներ է սպասվում։ Լսումների այսօրը կանցնի առանց Շուշանի Կարեսյանի։ Շուշանիկը մեկնել է Լոս Անջելես, որտեղ պետք է մասնակցի 19-րդ ամենամյա արփա միջազգային փառատոնին, որպես Վարիլուս գեղարվեստական ֆիլմի պրոդյուսեր։ Այսօր Անդրեն, Գարիկը և Ֆերիկը կլինեն 3-ով։ Հաջորդ փուլ կանցնեն այն մասնակիցները, ովքեր կլսեն առնվազն 2 այո։ Իմ անունը Մարի Հունանյան, 20 տարեկան, քաղաք Երևան։ Այդքան բաներ պետք, այո։ Այո։ Ես ուզում եմ ամեն դեպքում լսեմ, լսեմ ինչ եք երգում, բայց մինչև լսելը պատմեք որտեղից եք։ Ծնվել եմ Գերմանիայում, հետո մեծացա ապրել եմ Մոսկվայում, հիմա 5 տարի ստեղ եմ գտնում Երևանում, ավարտել եմ անցած տարի բժշկական հնագիտային քոլեջը, տեղագործական բաժին, այս տարի ընդունվելում Սլավյանսկի համալսարանը, ժուռնալիստիկա ֆակուլտետ։ Բայց խոսք տվեք, որ Երևանը վերջին կանգառն է։ Հա, իմ տուրը գալիս է Երևանը, քանզի Մոսկվան։ Եվրատեսիլի հոտ է գալիս, ծնվել եմ Գերմանիայում, տեղագործ եմ, Արամը տերուներ։ Իվ հետ հա։ Բարև ձեզ, իմ անունը Մարի, 20 տարեկան, ծնվել եմ Գերմանիայում, ապրել եմ եւ մեծացել եմ Ռուսաստանում, Մոսկվա, հիմա 4 տարի ստեղ եմ ապրում, անցած տարի ավարտել եմ բժշկական քոլեջը, ֆակուլտետ ֆարմացևտիկա, ընտանիքս ուզում էր, որ ես դերագործ լինեմ, իմ պաշտի բոլոր մամայիս կողմից բժիշկներ են, տենց ընդունվա դերագործ, ինչ-որ ասոբինը դժվար չի, հաճելի է, որ մարդկաց օգնություն ես ձեր ցուցաբերում, օգնում ես ինչ-որ հարցում, միշտ է պետք է գալու դեղագործությունը, ինչն է այդ մասնագիտության լավը, որ в любом случае, ինչ է լինի, այս մասնագիտությունը կա և այս մասնագիտությով կարելի աշխատել, ինքը շատ մաքուր գործ է։ Моя мама была мечта, чтобы я тоже стала врачом. Вот я ее мечту исполнила, теперь хочу исполнить свою мечту. И журналистом, и певицей, и хореографом. Ես որոշել եմ, որ հիմա աշխատեմ դերագործ, բայց եթե նայես չմոռանամ իմ երկի պարը, որովհետև երկը պարը իմ համար կարևոր, իմ դիտի ոչ ոք յանքի իմաստը լինի ու ես գիտեմ, որ բեմը իմնա,
Ես միշտ սպասում եմ պրոյեկտը, որ պետք է սկսվի կաստինգը, ասում եմ երբ է սկսվելու, ու իհարկե այս քանի վաղ դիլյուզոր չեն նայում։ Իմն ես գզել է, որ վերջի օրերն է որ գալ մասնակցելու։ Գրանցվեցի սայթում ու պտոմ պզվալի, ասի վսյո, ոտ էսի իմ բախնա, գնամ, շտո բուդյութ։ Գերմաներ եք երկել։ Նետ, անգլիսկըմ։ Նա անգլիսկըմ։ Դա, աշտո ես ինչ երկը։ Ինչ երկը։ Սրպրիս։ Մնե ինչ կարում, բայց ժուրին պետք ասեք, իրանք հարցնելու են։ Կհարցնեմ, կասեմ, կերկեմ, կտեմ։ Կիման հատուտենց։ Թոյս տիտակ-տիտակ նաստրոյն դար։ Ժոստկը տակ, սլիխկան ագլավատը տակ։ Նետ, խեչու պարազիտ։ А паразиш, давай честно, искапես լավ կերքես։ Да. То есть ты ду айткан вста ես։ Ամենից կանեմ, ինչ իմ ուժերում կա, как сказать? Давай, определись. Хавакри. Что из моей силы я сделаю это, чтобы хорошо выступить, поразить их и жюри, и зрителей. Давай договоримся убить их на повал, эти жюри. Вот шашкарвела, кодзена ласела, иранк тенц. Да. Мернела. Мернела. Ինչ է երկելու այսօր? Ես երկեմ, դուք նայեք։ Լավ եք երկում։ Չեք ուզում ասեք։ Բայց մի բան խնդրեմ, որ թողեք միջև վերջ կերկեմ։ Ուրեմն պետք է քեսից սկսեք, որ միջև վերջ երկեք։ Եթե լավ եք երկում, միջև վերջ կերկեք։ Այո, այո, խոսք ենք տալիս, որ միջև վերջ կերկեք։ Վերջ ունեք արդեն 3, այո։ Ես ես խոս չեմ տալիս։ Գերմանական «Ja»։ Այո, ես խոս չեմ տալիս։ Ja. Տովան թատեմ։ Չգիտեմ, adekvat չեմ այսօր։ Բայց դու այո ես ասել։ Ահա, արդեն այո ես ասել։ Դե լավ երգեք։ Oh, sometimes I get a good feeling, yeah. Never have before, no, no. And I just wanna tell you right now that I believe, I really do believe that something's gonna hurt on me, yeah, yeah. Ընկերներն եք, մեր կասեք, դու։ Դու գալիս ես ընկերուհին։ Let me take you now, what got a feeling, I feel so strange. Everything about us seems to have changed. Step by step, I got a brand new walk. Hear a song sweeter when I talk. I said, oh, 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 oh. Ha ha ha!
Մենք ասում ենք ոչ։ Ես կոչում եմ Տասո, զրո էլ չէ։ Սա կոչվում է Աբլով։ Մերսի շատ։ Մենք ասեց ինձ մինչևեր չկլսեք, ձեզ մինչևեր չկարացավ նաև։ Ամբողջ երգը պատրաստում ենք, որ այդ մասը մտնենք ու… Don't believe me, just watch. I don't believe me, just watch. Macho, I don't believe me, just watch. Woo! Hey, uptown, fuck you up. Uptown, fuck you up. Hey! Uptown, fuck you up. Uptown, fuck you up. Say you what? Bravo. Bravo. Իրականում հետաքրքիր է շատ այդ պաուզան ինձ թվում է։ Շատ հետաքրքիր է։ Անսպասելի, ինչպես նաև դուք եք շատ անսպասելի այսօր, շնորհակալություն, որ եկել եք X-Factor։ Մերսի։ Շատ, չգիտեմ, շատ յուրահատուկ կատարում էր, շատ յուրահատուկ եք դուք, դա երևի նրանից է, որ ապրել եք տարբեր, տեղերում ծնվել եք մի տեղ, օդը խառնվել է իրար ու… Եվ այդպես կատվային, կատվի եք նման եղել, մենք որտեվ բոլորս ասցինք, որ կատու եք բեմում, շատ հետաքրքիր պլաստիկա ունես, համար ես բեմադրել, մտածել ես, ես սիրում եմ մտածող մարդկանց, վաղուց ես ուզել գաս X Factor։ Դա, я хочу победить։ Ուզում ես հաղթես։ Այո։ Բայց չեմ ներելու քեզ մինչև վերջի, եթե անցնես… Դա մենք միշտ հիշել ենք։ Եթե անցնես տասնյակ չեմ ներելու քեզ, այդ պաուզան… Դրա համար որ ասում էի, խախան դրա համար նստեք էլի, մաչոյական բաներ։ Դու մնացիր։ Մարի ջան, շատ տպավորված եմ քո ելույթից, որովհետև դու այնքան բան էիր պատրաստել, փորձ արել, բայց այդքան արեցիր, այնքան բնական, ոնց որ պատրաստված չլիներ, այլ տենց ընթացքում մտածեր ու աներ։ Շատ դուրս եկավ քո տեմբրը, շատ դուրս գալիս ես դու առհասարակ որպես գեղեցիկ աղջիկ, դուրս եկավ շորդ, որովհետև կարար շորդ վատը լիներ ու ես չշեշտեի, որ դու գեղեցիկ աղջիկ ես ու դուրս եկա, որ չէր գորգռում այդ երգի մեջ։ Ինքը միջից ոչ մի տեղ ոչ բարիա գնացել, ինքը ամբողջությամբ ինքնուս է ու նաև մոդելա ինքը իմիջայլով։ Ինձ համար սա իդեալական X Factor-ի կաստինգի ելույթ էր, ես քեզ ասում այո։ Ապես ով ասում այո, բան չունեմ ասելու։ Ես չեմ է պարե, այդ մոմենտ իմ է չեղել, լրի ուրախ եմ։ Ոչ չգարիք, մի օր կընկնես այդ օրը։ Ես երբ պարում եմ, այդ օրն եմ ունենում։ Իսկապես, բրավո ձեզ, ես ձեզ ասում եմ սրտանց այո։ Յա, դա, այո։ Спасибо, мерси շատ. Но вы ещё не победили. Вас всё ещё впереди. Я всё сделаю для этого. Апрес, Мари, шноравору. Мерси շատ. Спасибо, мен кэт аджерпуру. Мамусь, я прошла. Да ладно. Я прошла, я в шоке, я прошла. 3D. Вай, что вы там? Я в шоке, блин. Ты не разыгрываешь? Не, я серьезно, я прошла. Ла-ла-ла-ла-ла, хэй. Не, я прошла. На-на-на-на-на, хэй. На-на-на. Ту-ду-ду, ту-ду-ду, ту-ру-ру. Ту-ру. Та-да-да-да-ту-ту. Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։
դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու նեոպոլիտանական հավաքածուին։ Բարև ձեզ։ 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 Բարև։ Կներկայանաք Յուլա Արցախից։ Համար մեզ բարև չես տալիս էլի։ Հեսա բարև։ Բոլորին բարև։ Բոլորին բարև։ Այ բարև, բարև, բոլորի կողմից բարևներ։ Կներկայանաք Հակոբ Կապոյան, 18 տարեկան, քաղաք Երևան։ Գոր Արտակ։ Մոնիկա Մյուրզյան, 17 տարեկան։ Խմբի անուն ունեք, թե ոչ։ Ունենք, կոչվում է շատ կարճ, Ռև։ Ռև։ Ռևը։ Ռև։ Հա, ապավում, հա։ Revolution բառը կրճատած։ Հասկաց։ Վերջ, վերջ։ Էլ բան չունեք պատմելու։ Եկել եմ Պոպոկի հետ։ Պոպոկ։ Միշտ ունես այդ Պոպոկը։ Հա, այս վերջերս եմ իրան գտել Գոշավանքի եկեղեցու բակից։ Տենց ոնց որ գսմատ լինի, տենց վերել եմ հետս։ Ինչ եք պարապում, Հակոբ։ Ես պարող եմ, ճիշտ ասած։ Օ, պարող եք։ Ավարտել եմ պարվեստի ուսումնարանը։ Ահա։ Վոկալով զբաղվում եմ մոտ 2 տարի։ Ահա։ Տերասանի վարպետությունով զբաղվում եմ մոտ 1 տարի։ Ահա։ Տենց ամեն ինչ փորձում եք, ինչ դառնակ դառնակ։ Դատելով Արտակինից արդեն պարզ է, որ սիրում եք ռոք երաժշտություն, երևի թե։ Եվ այսօր Մի քիչ լավն է։ Հաստատ աշուղական երգ չեք ներկայացնում։ Ոչ է բասկը, օրինակ, բասկը ձև չի։ Աշուղական։ Բայց սիրում եք աշուղական մեր հայկական երաժշտություն։ Որ անկեղծ ասեմ, չէ։ Չեք սիրում։ Այո, անկեղծ է, ինչ։ Ո՞, դու ոնց ասացի։ Իսկ ո՞վ է քեզ համար հիմա սպասասրահում։ Բարի զույգը, 10 տարի որ ես իր այդ եմ պարում, Ժենյան։ Եվ իմ մոտիկ ընկերներից մեկ հոգի։ Իսկ կարող է Ժենյան սենց մի պահ մտնի։ Այսօր դժվար։ Սենց են, չէ՞ մտնում։ Իսկ բա որ հետո վաղը չլինի։ Դեռ դժվար չէ։ Լատինական պահ։ Օքեյ, կծած, կծած։ Օ՜! Ժենյանա, չլինի, կլինի, կլինի։ Սափարին Գրիշա Ղախանյանին։ Նայեր։ Հա, կարող է այսօր ականատես լինենք 10 տարվա համագործակցության մի ճկուն շարժման։ Sabe que yo vivo revoleando, flotando, flotando. Matar el fuera, matar y regañando, flotando, flotando. Peligro como tiburón cazando, peligro como tiburón cazando, flotando. Boca arriba, voy a agua, voy a agua, voy a boca arriba, voy a agua, voy a agua, voy a boca arriba, voy a agua, voy a agua, voy a boca arriba, voy a agua, voy a agua, voy a agua. Tú te ves muy linda nadando de pecho, dállame la pala. Ինչ ժանրեր եք սիրում։ Դե փոփ, ջազ։ Փոփ, ջազ, ամերիկյան աշուղական ասին։ Այ գուսան Ջեյզի գիտարունի։ Ինչ եք երգելու։ Adele Hello։ Նյուշա Տանցինաս Ճոպլա։ Սարբել Յասումարիա։ Չգիտեմ այդ ինչ երգ է։ Եվրատեսիլ 2007 թվական Հունաստան։ 7-րդ տեղ։ Անուշի Կալավերդյանի, շնորհակալ եմ։ Ոայ, շնորհակալ եմ ես ձեզ։ Ձեր համար։ Իսկ գիտեք այդ երկովա գրել։ Հեղինակ ով է։ Չէ, ճիշտ ասած։ Այդ մեկը չգիտեմ։ Հեղինակը այս երկինը ստացա իմ աչք կողմում։
Այս երգը Էրիկն է գրել։ Հաշտությունը Էրիկն է գրել եւ այդ խոսմատն է։ Էս այդ Պոպոկը, Պոպոկը դες արդեն հաջողություն բերեց, որովհետեւ վերջի տարիների ամենասիրած երգն է ընտրել եւ Էրիկի գրած երգը, հա՞։ Ինչ է կանելու այսօր։ Ռևը ենք անելու։ Ռևը ենք անելու, այսինքն հեղափոխություն ենք անելու։ Փորձելու ենք։ Այսինքն կրճատ հեղափոխություն չէ, հեղ։ So don't understand, it's all the enduring jobs falling behind. It's a rebel, falling now tonight. It's a revolution. Ejana barket tanga barket batir dernere pomtnem barket banket tanga ta banket ta kata diari barket tan votas tari eto banket tenam. Գորբացեմ դուրու կկաթա ջուրը, եկելեմ դուրը վանքի, փակելեմ դուրը ջամփի։ Ճակատի ջանջը ճաշում է ծզմերով, ճակատը ծողում է ճաղատը վանքից մի բոմբա, սատանո գոշկա, դորջարի գոշկա, կարողացա գորշա։ Երևի, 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 սակի իմ բեմը, էջի իմ բեմը, ուզում արևա, ուզում արևա։ Make some noise, Աղանդավոր տղեկ եք, մի քիչ լավ իմաստով կտսրած եք, չեմ հասկանում ինչ եք անում, բայց անում եք, դուք հասկանում եք, ինչ որ դուք եթե հասկանում եք, վախենալու է այդ, բայց դե հասկանում եք ինչ անում։ Hello, can you hear me? I'm in California dreaming about who we used to be. And we were younger and free. I've forgotten how we felt for words and then I feel there's such a difference between us and a million miles. Hello from the outside, I must have come. Լավ իմաստով անջատված դեմք ես դու Մոնիկա իրականում։ Մերսի։ Դո ցիխա ցիխա վնյո իատկրոյու դվեր նիկավոնես դու նեցիպենի վե բոլշե նե պրիդու Հիվանդես դու գրիպ բան չբանկա շատ ուրախացա իմիջելոց, որովհետև ասեմ ինչի, եթե դու գրիպ էսպես երկում ես, պատկերացնում ոնց ես երկում, որ գրիպ չես։ Սիրահարված իմ աչքերի մեջ կարդա, սիրահարված սիրտս թող լինի վկան, չեմ սիրել Tu
հաջողակ պոպոքի պատմություն ես կասեի։ Բայց եկեք մատ մայստրոին լսենք, իր երգը հենց որ կատարեցին, շաք հաղված նստած այս տղան։ Շաք հաղվածը մի կողմ։ Վարպետ։ Իրականում մոռանանք մի պահ, որ երաժշտության հեղինակը ես եմ։ Չենք կարող։ Ինչ արած խսմաթը ձեզ հետ է, ասում եմ այո։ Շնորհակալ եմ, անչափ։ Ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Գետնին ընկած պոպոքը հասավ X factor ու ստացավ 3 այո։ Շնորհակալ եմ։ Ժյուրիդ շատ։ Մի ես իրենց եւս մեկ անգամ ասած շատ եմ սիրում, ամենաշատ ում եմ սիրում Էրիկին, ամենաշատ Էրիկին, հետո Գարիկին, հետո Գլյումովին, այո ես իրեն շատ եմ սիրում, Գլյումովին, հետո Անդրեին, հետո Գարիկին, ես ամենաշատ Էրիկին։ Այի մասին բաբշե բա լավ, հաջողություն, շատ հաճելի, շնորհավորում եմ։ Կարելի է շտկել բոլոր թերությունները երկեսողության հետ կապված, դիկցիայի հետ կապված եւ ագրեսիայի հետ կապված։ Ես այսօր խաղաղ պայմաններում ձեզ ասում եմ այո։ Շնորհակալ, շնորհակալ ենք շատ։ Եկեք ռիսկ անենք, տղեք, ես ասում եմ այո։ Շնորհակալ, շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Մնաց մի բան, այո։ Ես քեզ իմ կողմից ուզում եմ ասել մի հատ մեծ, ինձ դու քեզնից չաղ, այո։ Մերսի։ Ես ասում եմ այո։ Մերսի, շատ շատ շնորհակալություն։ Կարևոր այոն։ Արցախցի Անդրեին լսեց, վերջ։ Էրիկը էլ պետք է 100 տարի, վե։ Ես ես ասում եմ այո։ Լավ, առաջինը դու չէիր, թե չէ ես էլ չէի կարա ասեի։ Անդրեին բարևեց, այոնը լսեց, գնաց։ Բայց եթե հանկարծ այդպես ստացվի, որ իմ խմբում լինեք, ես իհարկե ձեր մեյքափի հետ համաձայն չեմ, որովհետև դուք ավելի գեղեցիկ եք։ Մերսի։ Ասում եմ այո։ Ես ձեզ կտամ շանս եւ կասեմ այո։ Դե երրորդը տենց այոն այդքան լրական չի կարող։ Ես ասում եմ այո մեծ աչիկով։ Մերսի շատ։ Նա անցնում է։ Ձեզանից Մաղարիչ։ Ու ինչո՞ւ չեմ տեսնում այդ Մաղարիչը։ Ես նեղացա, էլ ավելի։ Մի հատ շոկոլադը ի՞նչա, բերեք մի հատ կոնֆետ տայք բր։ Տակ մի րոպե։ Մի րոպե, թե ոչ կեղեն ամսո ֆորֆորո։ Անցիկվա։ Ձեռքցնում եմ 5000 դրամից փոխանցել։ 5000-ով ձեն, հա։ Ամեն դեպքում էր։ Ինչ։ Չէ, լավ, մերսի։ Բաները։ Կայելի։ Այսօր բումաժնիկս մոռացել եմ տունը։ Ահա որ վատ։ Բումաժնիկս եմ մոռացել տունը։ Բումաժնիկս տունն եմ մոռացել։ Դա մի քիչ հեռու խոսա։ X-Factor հերուստանախագիծը երաժշտական հարթակ է, որտեղ յուրաքանչյուր ոք անկախ տարիքից եւ երաժշտական կրթությունից հնարավորություն ունի ներկայանալու երաժշտական ասպարեզում։ Ոմանք գալիս են հայտնի դառնալու նպատակով, ոմանք մրցույթին մասնակցելու, ոմանց համար էլ զապարզապես եւս մեկ անգամ բեմ բարձրանալու, հանդիսատեսի հետ շփվելու եւ մի պահ երիտասարդություն վերադառնալու հնարավորություն է։ Բարև ձեզ։ Բարև, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, պարոն։ Բարև ձեզ, բարի գալուստ։ Ինչպե՞ս եք։ Հարդ տիրոջ, եթե կանգնացեմ այստեղ, ուրեմն լավ եք, շատ լավ։ Ապրեք շատ, 2 տարի առաջ էլ եք եկել, կանգնել, բավականին շատ լավ ելույթներ եք ունեցել։ Ինչ է փոխվել այս 2 տարվա ընթացքում։ Մի քիչ առողջություն սա փոխվել, լավ չի, ոտքերս լավ չեն։ Բայց տեսքով շատ լավ է։ Հա, հարդ տիրոջ։ Լավ եք։ Հարդ տիրոջ։ Լցվել եք։ Հա, դե որ պարկած եմ լինում, անթատ սրսկում են, ես փիչաղանամ, չէ՞ ի՞նչ։ Ձեր ոդքն է, էլի։ Ոդքը ողնաշարի հետ։ Դա բոլոր դեպքում հիվանդ ես այսօր ինձ տրամադրել եմ, որ ես շարժունակ եմ։ Ոդքը ողնաշարի։ Էրիկ ջան։ Ամենաշարժունակին եք նկում, նա ասում է, հա, որ ես հետևում եմ հաղորդումներ, տեսնում եմ։ Առաջի քայլերս արել եմ Գուսանշայանի Գուսանական խմբում։ Իրայդ առաջի անգամ մեկնել ենք Ղարաբաղ։
տեսել եմ հադրյութը, ես էլ ընդեղ ոչ մենակ երկում էի, ասմունքում էի, ուզեցին մեկ հայ թողել և այն էլ թանգարանում, ուսենց պավզայց հետո երկում էի դել ամանը, ժողորդը ոտ ընկյած, լուր ձևով, լսեցիս ասեցի, ես գնացի ծավ չկար, մեկ են ինձ միատ, աղմուկ հելավ, կներեք էլի, որ ուզում եմ այդ ամենքի հիշում եմ, որտեպ ուզում եմ ես տենց հանդիսատես ունենալ, չնայած, որ ես X-ֆակտորում ավելի շատ ունեցա, ես իմ ելույթները հիշում եմ բոլոր ծափահարությունները, այդ երեխեքը նամանդ ռուսական ժողովրդական երգի ժամանակ, կալինկան պարում էին դահլիճում, պապի, պապի, բոլորը գոռում էին, ես էլ արդեն չգիտեի ինչ անեի, մի խոսքով ես այդտեղ ավելի բուժվեցի, ապաքինվեցի. Ես էլ մենակ էի, արդեն երեխաներս ինձ հետ չէին, մեկնել էին, մենակությունից տրակում էի ու համերգել չկար, պատկերասում եք, ես էլ բեմի համար մեռնում եմ, գժվում եմ, մենակ ասեն հովիկ երգի, ու ես երգեմ, իրանք ինձ լսեմ, ես կանը։ Երբ որ ես շրջագայությունների էի գնում, Լազրևսկ, Սոչի շրջանում էր գտնում, դեռ գրված է սանատորիա, և մենք պետք է շեֆական համերգ տայինք ծերերի համար, գնացինք ընդեղ այդ բառը չկար, ծերանոց բառը չկար ընդեղ, ոչ էլ կար ինտերնետ, ինտերնատ ներողություն։ Երեք զավակ ունի Հովհանես Գևորգյանը, սակայն ինչ-ինչ պատճառներով հայտնվել է Նորքի տուն ինտերնատում։ Այստեղ ընտանիքից հեռու նոր ընտանիքում Հովհանես Գևորգյանը փորձում է իր առօրյան ավելի ջերմ և գունեղ դարձնել։ Երկնախ կյանք հա, որովհետև հենց արթնանում եմ, սկսում եմ երգել, դաժե հարևաններս ասում են, հլը լույսը չբացված ձերդ գցիր, դիտիք իմ տանը։ Բայց ստեղ մի քիչ կոռեկտ եմ, չեմ բանանում, երեխեքը իմ փոխային և երգում են, և խոսում են, ես էլ լսում եմ, ստեղ բոլորն են երգում, բոլոր պապիկները, տատիկները երգում են։ Առաջի կնոջիցս ես բաժանվեցի երկու երեխայով, հետո գտա երկրորդ կեսս, մեզ թատրոնի բալերինա էր, ստաժորկա էր այդ ժամանակ, ջահել էր Ելենա Գևորգյան, մենք կառավարական համերգ էինք, ես նենց կապվեցի Ելենայի հետ, ու իրանից ծնվեց իմ փոքրիկ տղան Հարությունես, բայց մայրը մահացավ 20 տարեկանում, 63 թիվն էր, մենակ համպապան էի, համաման էի, մայրը սրծ էր, ես իրանց հետ տենց ապրել եմ և աշխատել եմ, մայրս, որ ես գնում էի գաստրոլների, ինքն այմ էր իմ բալիկին։ Ճիշտ ասեմ, գիտի, բայց ինքը չի կարողանում ոչինչով օգնել, իմ կյանքը հնդկական կինո է նման, ես հերոստատվեցնան, որ երկնում էլի Քրիստիկը զանգում էր այդ առաջի X-ֆակտորի ժամանակ, եկավ, այն ժամանակ ես իմ տունը ունեի, ամեն ինչ, տուն, մեբել, մի խոսքով ամեն ինչ ունեի, եկավ, մնաց մի քանի օր մոտս, ես շատ լավ զգացի, հետո ավելի լավ զգացի, որ ինքը տեսել էր այդ Պիրիդաչյան, մի խոսքով հերոստաընկերությունը թույլ է տալիս, որ մենք մերձենանք մեր հարազատների հետ, դրա համար ես շատ գոհ եմ Կարիկից, Անդրեից, Էմից, Եգորից, բոլորից, բոլորից։ Մորը շուրթերի աղոտքն եմ հիշում, աչքերն արցունքոտ հեռումը շուշում, թե ինչպես մայրս խնդրում էր ասում, փրկի աղոտքով որդուն սիրասում, փոքրիկ մարմինը մոմ էր անկյունում, հալվում էր մայրս կյանքներ վերջանում, չեմ ուզում մայրս այդպես խեղճանա, չեմ ուզում, որ նա թողնի հեռանա, չեմ ուզում մորս թողնել խեղճացած, հալված գնացած մոմի ջուր դարձած, մոմի ջուր դարձած,
Փրկիր մայրիկիս, փրկիր Տեր Աստված։ Ող պայելան սելերը, կտրավ հոգուս թելերը, Ող պահելան սելերը, կտրավ հոգուս թելերը, կամաց կշեք սելերը, կապեմ չարխիս թելերը, կամաց կշեք սելերը, կապեմ չարխիս թելերը, ալեղնիմ, ալեղնիմ, թշիտ վրա խալեղնիմ, ալեղնիմ, ալեղնիմ, թշիտ վրա խալեղնիմ, Տուշը տաչեմ զոր գիշեր, ես քո սիրած յարոնեմ, Տուշը տաչեմ զոր գիշեր, ես քո սիրած յարոնեմ, Ալեղնիմ, ալեղնիմ, թշիտ վրա խալեղնիմ, Ալեղնիմ, ալեղնիմ, թշիտ վրա խալեղնիմ, Տուշը տաչեմ զոր գիշեր, ես քո սիրած յարոնեմ, Տուշը տաչեմ զոր գիշեր, ես քո սիրած յարոնեմ։ Իսկով Անդրեյ ջան, շատ ուրախ եմ, որ նորից պարոն Հովանես ջան եկել եք և ձեր ներկայությամբ, չնայած ինչ-որ խոչընդոտների, որ պատմեցիք, մեկ այդ ուժը ձեր մեջ գտել եք, հավաքել եք, եկել եք, բարձրացել եք բեմ, դա ողջունելի է, մենք ուզում ենք բոլորս ծափահարենք ձեզ, որ ու մաղթենք ձեզ ամուր առողջություն և որև է բան կապ չունի, տարիք և այլն, ներսից երիտասարդ եք և երբեք կյանքում չկոտրվեք, առողջությունը մեկ է, լավ է լինելու, որ կանգնած եք, շպտում եք, հավատացեք, ամեն ինչ շատ լավ է։ Ես հավատում եմ ձեզ։ Պարոն Հովանես, ինչ լավ մարդ եք դուք իրականում, ես այն ժամանակվանից էլ տենց լավ տպավորություն եմ ձեր մասին, մինչև հիմա էլ ոչինչ չի փոխվել, հենակ նրա համար, որ տենց մի հատ երիտասարդական բան ունեք, էլի ձեր մեջ ոչ տարիքն է հետ հնացնում, ոչ առողջությունը կպչասնի, երբեք, ոչ էլ մենք կարանք էտ ուժեղացնենք կամ կչասնենք, դուք մետ ֆանտաստիկ անձնավորություն եք, ես ձեզ ձեր համար ոչինչ չեմ կարանեմ, բացի նրանից, որ սրտան ցանկանամ, որ դուք առողջանաք, որպես մասնակից ձեզ չեմ դիտարկում, բայց մեկը սրտան ասում այո, այո։ Շնորհակալություն, Գարիկ ջան, ջան Գարիկ ջան, պես ասում են, լավ եղեք, պինդ եղեք, ամենակարևորը, մեկ այո եւս իմ կողմից ձեզ հանդիսատես սափարություն։ Էրիկ ջան, քո երկելու ձեզ տենց է զգում եմ, որ դու այո կասես հաստատ։ Այո ջանա, օք զուշարի, Բարև գրիշա ջան։ Ողջունարեմ ջան։ Ո՞նց ես։ Լավ, լավ, դուք ինչպես եք։ Այն ժամանակվա վրա մի քիչ փախնեմ էլի։ Բայց էլի աղին լավ եք։ Նշարաս ավելի բուրբոքսիլա։ Իմ սիրած արտիստներն են ու ես էլ լավ եմ զգում։ Կարիքիս ցավը տանեմ, մնաց եմ պահում, որ իմ երեխեքն էլ են։ Ես ոչ մի անգամ ժուրից ոչ մի վատ բան չեմ զգացել, որ գոնե հիմա ասեմ, Գրիշ ջան, դու էլ ինձ տեսար մի քանի օր առաջ, հիվանդեի գնացի չէի կարողանում, էլի էլ գայ, այն էլ լավ էր, զանգեցին, էլի կանչեցին, ես էլ անվեր։ Որտև ձեզ շատ լավ եմ վերաբերում, դու գիտեք դա, ես զգում եմ դա, ոնց որ իմ ջեն վերաբերմունք, այո, Գրիշ ջան, դուք էլ եք դա փոխադարձա, ձեզ հաջողություն եմ մաղթում և առաջնահերթ առողջություն։ Պարոն Ռոբերտ, ողջույն ձեզ, ողջույն ձեզ։
Միկրոֆոնով եթե կարելի, միկրոֆոնով։ Եվ հանդիսատեսներին, բոլորին ողջույն եւ առողջություն, հաջողություն։ Ողջույն, շնորհակալություն։ Ինչպե՞ս եք, ձեզ առաջին անգամ չէ, որ այստեղ տեսնում ենք, ամեն գալուցել ուրախանում ենք, ինչպե՞ս եք։ Ես քանի շունչ ունեմ իմ բերանում, պետք է երգեմ։ Երգեմ, համաձայն եմ, հարցը։ Անպայման, որտեւ երգը ինձ բան է, երիտասարդ է պահում։ Համաձայն եմ, մենք ամեն ինչ անելու ենք, որ դուք դրա հնարավորությունը միշտ էլ եստեղ ունենաք։ Ես ձեզ անցած անգամ եմ ասել, որ մենք ձեզ արդեն ոչ թե որպես մրցակից կամ մասնակից ենք դիտարկում, այլ մի մարդ, ում հաճելի է մեր բեմի վրա տեսնել եւ լսել ինչպես է նա ելույթ ունենում։ Համարեք սա ձեզ ոնց որ ձեր համերգ, դա ինչ որ մի կտոր է, մրցույթ չկա, մրցակից չկա։ Ինչ շնորհակալություն եմ հաճելի։ Շատ ուրախ ենք, պարոն Ռոբերտ, որ եկել եք, ինչ եք այսօր կատարելու։ Նույն երգը ինչ որ անցած անգամ կատարեցի, որովհետև անցած անգամ ասացիք, որ իբր առաջի տան ժամանակ ամբողջ երաժշտությունը վերջացել էր։ Այ ես իմ չենք մի բան չենք հասկացել, իջել ենք, ի՞նչ ասեմ։ Չգիտեմ, չէ, բան ասաց գլումը, բա աղջիկ, ա Նայրա Գյուրջինյանը, Էմին, բայց դրանից հետո գժվան քանեցին, չէ՞ Էմին։ Գժվել պետք չի, բայց որ հանել եք, լավ է գարել։ Ես կատակի անում, լավ փուրը գնա։ Այսինքն վերադարձիր Սորենտո։ Օ, վերադարձի Սորենտո, շատ լավ, շատ լավ։ Լսենք, պարոն Ռոբերտ։ Եստա մինյա, тебя я умоляю, не валено, любовь моя. Մաս առանց երաժշտության երգիկ։ Ուզում եք առանց երաժշտության ակապելա։ Հա, առանց երաժշտության, որտեղ խանգարում է երաժշտությունը, ո՞մա պետք։ Շատ աղմուկոտ է նախ։ Այո, նախ երկրորդը, չգիտեմ, այդ պրիպևը ոնց որ թե ուրիշ բան էր։ Ինչո՞ւ մի բան ինչ էր։ Видишь море, как живое, серебрится под луною. Льнет к ногам твоим волною, словно хочет удержать. И сады листвой зеленой молится все в тебе, тянутся к тебе влюбленно, молит все тебе остаться. Каждый слов и каждый звук. Но ты едешь, дорогая, даль зовет тебя иная. Неужели навсегда я потерял тебя, мой друг? Не оставь меня, тебя я умоляю. Вернись, Сорренто, любовь моя. Ինչ կներեք, ասում եմ։ Դուք մեզ կներեք։ Չէ, շատ լավ էր, առաջի մինուսը Էմին Թակուր մտե փոխը թռել էր, ես տեսա։ Ուրեմն երկրորդ առանց մինուսի ձեզ ո՞նց է զգում։ Նոր նստումա գեղեցիկ երկեցիկ առանց մինուսի։ Առանց մինուսի ուրիշ երկեր էլ շատ կարող եմ, շատ կարող եմ երկել, բայց մինուս չեմ կարողանում ձեռք բերել։ Հա։ Օրինակ Անդրեի երկերից էլ կան, որ ասեք ես կտա մինուսը։ Իմ սերեքես։ Ահա, իմ սերեքես։ Ես հավանել եմ այդ երգը, եւ երգը մինչեւ իմ հոգով չլինի, հոգի հարազատ չլինի, ես չեմ երգի։ Ես այդ մինուսը կտամ ձեզ։ Եթե հոգնածեք մի ուրիշ երգի, մենք նորենք սկսենք, չէ՞, նորացենք։ Մի քիչ
փոխվելու համար էլի։ Այո, ասենք Կալինկա երգեմ։ Խնդիր չկա, այո։ Հանդիսատես ասենք, այո։ Բացասնոյու բացելենոյու սպաց պալաժիջե վիմենյա Կալինկա, Մալինկա, Մալինկա մայա Саду ягода малинка, малинка моя, Калинка, малинка, малинка моя, Саду ягода малинка, малинка моя, Калинка, калинка, малинка моя, Саду ягода малинка, малинка моя. Браво! Браво! Эсирок, эсирок. Он классический, эсирок кохет. Գիտեք, տարիքս 77 տարեկան։ Շնորհակալ ենք ձեզ անչափ ելույթի համար և նորից վերադարձի համար։ Նախագիծ մի խոսքով առողջ եղեք շատ և միշտ այսպես հոգով երիտասարդ։ Պարոն Ռոբերտ, շնորհակալություն, ես երկրորդ երգը իրոք փոխեց, ոնց որ ասում եք, և ես մեծ աչքով ձեզ կասեմ այո։ Ես ուզում եմ ասել ձեզ, այո դուք ունեք երկու այո, վստահ եմ, որ Անդրեին էլ է դուր եկել, այնպես որ իմ սերը քեզ մինուսը եւ այոն առաջարկ, որին արժեր սպասել։ Առողջություն ձեզ։ Լավ եք։ Շատ շնորհակալ եմ։ Այս դուք առողջ եղեք։ Եվ մեզ ուրախացրեք ամեն ինչով։ Շնորհակալություն, պարոն Ռոբերտ, շատ շնորհակալություն։ Հիշում եք Կալինկան երգեցի նաև թաքնված տաղան։ Այո, շատ լավ եմ հիշում, իդեպ։ Հա, երեք ճնդեղ։ Երեք այով անցա։ Ռոբերտ, 7 տարի անց է տակնվածից, չէ՞։ Բոլոր դեպքերում եթե ոչ ավել, չէ՞, հիշում ոչ եմ հիշում։ Ես ձեզ մաղթում եմ առաջներ առողջություն։ Շատ շնորհակալ եմ։ Ամենամենակարևորը եւ հաջողություն նաեւ մեր նախագծում։ Այսպես Այվազյան ջեմա Թալին քաղաքից 16 տարեկան։ Սամվել Հովակիմյան քաղաք Երևանից։ Սովորում եմ Ագրարային համալսարանում։ Մասնագիտությամբ լրագրող եմ։ Որտեղ եք աշխատում լրագրող։ Ես փոքրիկ հաղորդումներ եմ պատրաստում հանրային ռադիոյի համար։ Սովորում եմ կոնսերվատորիայում առաջի կուրս։ Իսկ ի՞նչն է ոգեշնչել ձեզ, որ եկել եք այստեղ։ Մի քանի պատճառներ կան, որ ոգեշնչել են։ Հիմնականում ընկերներս են խորհուրդ տվել մի քանի ելույթներից հետո։ Ֆիզկուլտ ինստիտուտ եմ սովորում։ Վաո, որ բաժին։ Փրկարար։ Վաո։ Պրակտիկաներ գնացել եք։ Դեռ ոչ։ Իսկ ինչա առհասարակ ենթադրում փրկարար սովորելը, ցանկացած իրավիճակ, թե կա ջրային, օդային։ Ջրային, հրդե։ Դուք որն եք անցել։ Դեռ ոչ, ոք ճիշտ ասած հերակա եմ սովորում, դրա համար երևի հերակա փրկարար երևի հերոսի վրա եմ որ ասում են։ Այսօր դուրը բաց եք։ Աստված, հա, Աստված չանի որ կարիքը լինի ինչ-որ մեկին փրկելու, որովհետև այդ պահին կզգացի որ դու հերակա ես սովոր, էլի։ Այն որ խեղդվում եմ։ Ինչ, Հերվից, Ռուսաստանից։ Բայց փրկարարի հերական շատ վտանգավոր ընտրություն չի, չեմ կարող հասկանալ։ Երգչանը Ջինո Պաուլի, երգի վերնագինը Սափորեդի Սալը։ Նշանակում է համը աղի։ Համը աղի։ Հա, երկրորդ բառն է Սափորեդի մարը, համը ծովի։ Հա, ծովի համը, թե ծովի աղի։ Կարճներ կասեմ, ինչի մասն է։ Այն ինչի մասն է երգը, որ իմանանք ինչ է գալը։ Խոսքով զույգերով գնում են ծովապ։ Ահա։ Ու ինքը որ գնում է
զուկերով էլի։ Հա, զուկերով գնացել։ Ու հետո որ մտնում լողանում հելում են։ Երկուսով։ Իրար։ Հա։ Հա։ Ավաց կարևոր է որ հա, բարերը գիտեք, հասկանում եք ինչի մասին եք երկելու։ Որ պարկում են ավազի վրա։ Միկրոֆոնը մեջ խոս։ Չնանում։ Դե բարերը տենց հայլի մոտավորած։ Ա լողանում են, պարկում են ավազների վրա։ Ավազի վրա, բա հետո։ Հետո համբուրվում է, այդ իր համը, իր մաշկից այդ ծովի աղի համն է, ու տենց նկարագրում է, էլի որ կարոտով է մնացել այդ բանին, որ արդեն իր անկերուհին էլ չկա, իր անկերուհին չկա, ու այդ հիշողությունները ինքը նկարագրում է, որ գնում է ծով, պատում է։ Ինչ եք խոսում։ Ինքը այդ երեկոյից, ես ուզում հասկանալ, այդ երեկոյից շատ ավելի կարևոր բաներ կա կարոտելու, էլի քան ծովի աղը։ Checking out on my prison bus. This is it, the apocalypse. Whoa. I'm waking up. I feel it in my bones to make my system blow. Welcome to the new age, to the new age. Welcome to the new age, to the new age. Թերիեր ելույթն էլ ու մասնագիտությունն էլ պեչի թողնել հերակա լավ է զբաղվել ավելի որացված, իսկ երկը թողեք այն մարդկանց ու մոտ ավելի լավ է ստացվում։ Ձեր մասնագիտության մեջ արհեստական շնչառություն կա, բան կա, հետաքրքիր ամեն դեպքում, ստեղ չկա տես բաներ։ Հիմնական ձեր մասերում բոլորը սասունցիներ են, այդ երգի մեջ այդ հեյ, այդ հեյերը սասնահեյերն էր, այդ փոփրոքի մեջ։ Զբաղվում եք երաժշտությամբ, Սամվել Շանազարյան։ Զբաղվում եմ երաժշտությամբ ու զբաղվել եմ, ունեմ երաժշտական կրթություն 7-ամյա։ 7-ամյա, գործիք եք տիրապետում։ Այո, դաշնամուր և գիթար։ Ահա, շատ լավ։ Եվ ինչ եք այսօր երգելու։ Disturbed the sound of silence։ Միասա, լուրջ ես ասում։ Այո։ Ես կամ լինելու է շատ լավ, կամ շատ վատ։ Ես մեջ տեղ չունի ես երգը։ Գնացինք, լսում ենք։ And in the naked light I saw 10,000 people, maybe more. People talking without speaking. Ես ճիշտ էի։ Եվ բացարձակ վատ, թե բացարձակ լավ։ Բացարձակ։ Լավ չէր, սենց ասեմ։ Լավ չէր։ Առաջի կուրսում եք պետական կոնսերվատորիայում, այո, դասական վոկալ բաժնում, այո։ Գիտեք որն է հետաքրքիր, որ
Ինձ իսկապես թվաց, թե ինչ-որ այնտեղ թարգմանչական բաժին էլ կա, որտեղ որ միայն լեզու են սովորում։ Այսքան այսքան վատ է մեր վիճակը, խնդիր ունեք լսողության հետ, խնդիր ունեք ապարատի հետ, առհասարակ բացված ձայնով եք երգում, այսքան ես հիմա խոսում եմ բավականին շատ ծանր այսպիսի կոնսերվատորիայի տերմիններ, որոնք որ ձեզ ձեր կներեք փորձս շատ քիչ մի տարի եմ, բայց ոնց են ընդունվում, ընդունում են կոնսերվատորիա, որպեսզի սովորեն երգել, թե ինչ այդ գոնե ինչ-որ բան պետք է սովորած լինեն, որ հետո նոր ընդունվեն։ Ինչ եք հանձնել Կարոմիո Բենը, Դոլուխանյանի երազը, մեկը Մոցարտի Դևյանի Արաֆինեստրա, մեկը $800 $800,000 Ես շատ թեթև եմ տանում, ինձ թվում է կոնսերվատորիայում են թեթև տանում շատ շուտվանից։ Ուղղակի ես հիշում եմ ինչպես է ես դուրս մնում մի քանի անգամ, շատ նման դեպքեր ա եղել, որտեղ երկել սովորի Անդրե ջան։ Այո, ճիշտ ես, հիմա եթե դու դուրս ես մնացես, Ալեքսանդրանը մեղավոր չի, ճիշտ ես ասում, ինքը աշխատում է իր վրա, բայց երկի տեքստը լավն էր, որտեղ լավ թարգմանիչ կար, համով երկել, բայց աղի դիտողը լավ թարգմանիչ են այդ դառնա, աղի մասին երկեր անալի կատարման պես, աղի մասին երկան արի կատարման, զուր սովորում են, հասկանում ոնց են ընդունվում, լավ աղբերը, ես ոպշը չեմ զա, ես զարմանում եմ, որ կոնսից լավ երգող ա գալիս, մի տեսակ կեսից իսկապես հոգնեցի լսելով, խոսքը արտիստիզմի մասինն է, առհասարակ շատ նույնպես, և նույնպես, ոչ միայն արտիստիզմի, այլ կացմունքայնության, երգի… Երգը չհնչեց մինչև վերջ, միապաղաղության մասին… Չէ, գործիքավորումը միապաղաղ չէր, երգը գնալով կաճ էր, կատարման մասին է երգը խոսում… Կատարումն էլ է գնալով փոխվում… Այ, ես քո ցավը տանեմ, Սամվել, բայց այդքան չեն կարող դիմանանք է… Երկը պարտադրում է սկզբում սկսել փակ, հետո ընդհանուր բացվում է ինքը, ու ես չերկեցի մինչև վերջ, ես ամեն դեպքում իրոք արդեն սկսում եմ հասկացել, որ սխալ ենք ստոպտում, ես արի դնենք այդ մասից, չէ, իրոք եմ ասում, կարող մի բան չգիտենք, համոզված ասում ես Սամվելը, եկեք շարունակենք այն մասից խնդրում եմ, Սամվել, ես իմ փաչը զգացի միտեղ, միտեղ, ես գիտեմ Արմագեդոնը հենց սենց ա լինելը, տալամ տամ տատարամ տամ տարամ տամ տատարամ տամ տարամ տամ տատարամ տամ տաբադադի դադամ դադամ, եկեք անցնենք վճիռների, եկեք անցնենք վճիռների, սիրելի Սամվել, ցավոք ես ձեզ պետք է ասեմ, ոչ, ոչ, Սամվել, նույնպես ոչ, շնորհակալ եմ խորհուրդների համար, շնորհակալություն քեզ, թեթև հավեսով ես ձեզ ասում եմ, ոչ, դեռ ունեք, շարունակեք, լավ կլինի։
Ես ասում եմ ոչ։ Նույնպես ոչ։ Մերսի, հաջողություն։ Շնորհակալություն, Սարգիս։ Այս փուլի համար ես ձեզ ասում եմ ոչ։ Իսկ մյուս? Մյուս փուլի համար էլ եմ ասում ոչ։ Երիկը ձեզ ասում է հերակա, այո։ Հերակա, չէ, լավ էլ ոչ եմ ասում, որ զբաղվեք են ձեր իսկական աշխատանքով, ոչ։ Այ ոչ, Երանի մեզնից մեկին, որ ընկնելու է ձեր ձեռքերը, երբ որ կարիք ունենանք ձեր։ Սս մտնելու եք սենց, այա, Երիկ։ Աչ, մտրավա։ Հիմա դու շանս ունես, որ կնելու Երկու ոչը ծավոք չի անցնում, բայց ես մի քիչ ուզեմ հեռանկարային մի բան խորանամ, որ մարդ ես Աստվածյանի, ես ասում այո։ Շնորհակալ եմ։ Ծավոք չեք անցել, որտեվ այս երկուսը, հիշեք իրանց դեմքերը, հիշեք։ Ձեր շատ շնորհակալ եմ, նոմալ էլի մեծ բան էր, որ ես տեղ եելի։ Տնցեմ եղբայր ջան, տնցեմ։ Իմ արյան կարգը երկուսի դրական է։ Այս փուլի համար Ջեմա ջան, քեզ ասում եմ ոչ։ Ջեմա, իսկապես այս երկեսողությունը, որը այսօր դուք ցույց տվեցիք, եթե ուզեք մի հատ ուրիշ բան էլ հա կարամ։ Ես ձեզ ասում եմ հա։ Շնորհակալություն։ Համոզեցիք է։ Գաս մյուս անգամ, որ այսօր քեզ ասեմ ոչ։ Չէ։ Դու չգաս, մենք ենք գալու։ Չէ, մենք քեզ անպայման կսպասենք այն ժամանակ, երբ որ դու ինքան ուժեղ լինես, ինչքան որ պատկերացնում ես դու կաս։ Այս փուլի համար ես քեզ ասում եմ ոչ։ Ես չէի սպասում, որ ամեն ինչ սենց կլինի, ես ավելի լավ հույսեր ունեի, բայց ոչինչ, ավելի լավ կպարապեմ, կաշխատեմ ու կներկայանամ մյուս տարի։ Ինչ եք երգելու։ Miley Cyrus, Wrecking Ball։ Լուրջ եք ասում։ Այո։ Came in like a wrecking ball.
Հանդիսատեսին մեզ այսպես մի հատ չագուչով եկաք, լավ ծեծեցիք, խոսացիք, ինչ եք լրում։ Ալմաստ եղբայր, պետք չի տենց տխրել ու նեղվել։ Մի անգամից երկը, որ վերջացեցի, ես օրինակ մի քիչ ավելի, ուզում եմ մի քիչ ավելի թեթև ես ամեն ինչը սկսենք, մի քիչ ծիծաղելու բաներ եղավ, հիմա էլ էի ուզում շարունակենք ծիծաղենք, դու էլ մեր հետ միասին, բայց շատ ինձ մի անգամից տխուր սկսեցիր։ Պեչի տենց, իրականում տխելու բան չկա, ելույթն էլ լինում է վատ, լինում է լավ, մրցույթի մեջ դա լինում է մի անգամ, կյանքում կարող լինի հազարատ վատ, հազարատ լավ, խնդրում եմ դրանից մի նեղվի, ոչ մեկին վիրավորել ես, ոչ մեկին նեղացել ես, ոչ էլ ինչ-որ մեկի քեզ նեղացել է, ելույթի մեջ կար իրոք շատ ծիծաղալու պահեր, երբ որ նոտան այդ վերջի վերցնում էիր, անկեղծ եմ ասում, լիաթոք ծիծաղել եմ մի քանի տեղ, բայց էլ եմ ասում, դու հանկարծ մի նեղվի, որովհետև դրա մեջ բացի զվարճալից ուրիշ ոչ մի բան չկա։ Շնորհակալություն քեզ քո ելույթի համար։ Ես քեզ ավելին ասեմ, այս երկրկներքի բարերի իմաստը գիտես, որ ասում ես եկա քանդող գնդակները, որ շենքերը քանդում, ասում ես եկա քանդող գնդակի պես, քանդեց այդ շենքերը իբր, ասեմ, որ Մայլի Սայրուսի երգի մեջ այդքան իրա երկածով իմաստ չուներ, ինչքան որ քո երկածով իմաստ ուներ այդ։ Նենց որ առասարակ մի նեղ եկար, համարի քանդեցիր, ես կուզեմ իմ շրջապատում լինի ինկեր, ով ես կանց ասեք կարողանա բոլորից ծիծաղացնել։ Ինչպես ասում են, փորձը փորձանք չէ, փորձեցիք, իհարկե մի քիչ մաքուր չէր։ Ընդհանրապես մաքուր չէ։ Դե լավ է, որ դուք ձեր ինքնագնահատականը տեղնա, էլ ավելացնելու բան էլ ինձ թվում է չկա, ցավոք ասում եմ ոչ։ Ես էլ ասում եմ ոչ ու ասում եմ սրտանց, չնեղվես ու շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ոչ։ Ստարքիր եք հո կարծիքը քո ելույթից գոհ ես, թե չէ։ Ընդհանրապես։ Ընդհանրապես։ Ինձ թվում է, եթե անկեղծ, ինձ թվում է դու այնպիսի երկեր ընտրի ու բարձր քեզ դժվար է տոնալությունը քոնը չէ։ Վերջում մտադրություն կար փոխելու, բայց արդեն ուշ էր։ Իսկ դու էլ գոհ ես։ Այսինքն ժույթ համաձայն ես, որ քիչենչը, չէ՞։ Իմ մտածածը չէ, ինչ որ ես կսկսեմ։ Այո։ Դեռ կարևոր մարդը հասկանա հստակ, որ չնեղվի կամ չասի արդար չէ։ Ինձ թվում է ամեն ինչ արդար էր։ Քեզ հաջողություն եմ ասում, բայց չնեղվես, նա եղավ։ Բայց լավ ես, նա ջան։ Լավ եմ, մերսի։ Ինչ ես անելու բեմ, ուզում ես կռայեմ, երկելու ես։ Այո։ Նա կարծիքի իմացա։ Ինչ ես երկել։ Musical is me hatvats, don't rain on my parade. Նա մյուզիկալ արդեն պատկերացնում, որ պետք է լինես ակտիվ, չգիտեմ, շատ տենց չէ ինչ-որ։ Դե ես կուդու ստարացա։ Հետո ժյուրին դրա շատ ուշադրություն դա դարձնում, կարող լավ երգես, բայց լավ չկատարես բեմը, մարան մյուզիկալ, պետք է շատ շարժվես, հա, այդ ամինչը ծույս տաս, այսքին լինես մակսիմալ ակտիվ, մյուզիկալը դա պահանջում է, քեզ հաջողություն եմ արդոն։ Ուդաչի։ Մերսիմա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իննա Սայեդյան, 16 տարեկան, եկել եմ հայկական X Factor Մոսկվայից։ Երբ եք եկել Մոսկվայից։ 3 Բարի գալուստ։ Շնորհակալություն։ Էլ ինքնաթիռում պատահական գարիկը ոչ է եղել։ Շամը քանիս ենք դուք իջել։ 8-ից 7-ից 8-ից կես արդեն ստեղ եմ եղել։ Արավոտյան։ Չէ։ Վեչերում։ Հա, չէ, ես չեմ եղել։ Ես չեմ եղել։ Ես չեմ եղել, ես ժամերին չեմ իշտում։
Ինչով եք զբաղվում Մոսկվայում? Զբաղվում եմ էստրադային վոկալով արդեն почти 4 տարի։ Посещаю հայորդաստուն при Армянской апостольской церкви. Там посещаю армянский народный хор и армянские народные танцы. Մի խոսքով ապրում եք Ռուսաստանում, բայց Հայաստանում։ Բարո ձեզ, ես Ինա Սայեդյան եմ, 16 տարեկան, եկել եմ հայկական X-Factor Մոսկվայից։ Ծնվել եմ Վայոձորի Վայք քաղաքում ու անցկացրել եմ այնտեղ իմ առաջին մանկության տարիները։ Երբ որ դարձա 5 տարեկան, գնացինք ընտանիքով ապրել Մոսկվա, սկսեցի զբաղվել երգով։ Դենց երգով զբաղվում եմ 3 տարի, որից որ մի տարին համարյա չեմ զբաղվել, որովհետև առաջացան զդարովյա հետ կապված պրոբլեմներ, համարյա մի տարի չեմ երգել, որովհետև ինձ թույլատրված չէր երգել ու հաջորդ տարուց սկսեցի ավելի լուրջ, ավելի ուրիշ մոտեցում ունեցամ վոկալի հանդեպ, սկսեցի զբաղվել վոկալով։ Արդեն մի տարի զբաղվում եմ հայկական պարերով հայորդաց տանը, որոշեցի, որ պետք է իմանալ պարել հայկական, մեր հայկական պարերը, սկսեցի հաճախել հայկական պար, նրանց հետո հայորդաց տանը ինձ նաև հետաքրքրեց հայկական երգչախումբը ու սկսեցի հաճախել նաև արմյանսկի խոր։ Փոքրուց նկարել եմ, մինչև հիմա այդ սերը նկարելու հանդեպ մնացել է, նկարում եմ փոքրիկ նկարներ գուաշով, մատիտով, գրաֆիկա, կամ նույնիսկ նկարի վրա սիրում եմ փայլեր, հետաքրքիր գույներ տալ։ Չեմ մտածել, որ կգամ Հայաստան հենց հայկական X-Factor-ի համար, ես նա ստացվում, որ արդեն այստեղ հիմա այստեղ եմ, որ ցույց տամ իմ վոկալային տվյալները ու շատ հուսով եմ, որ կանցնեմ առաջ այդ նախագծում։ Ո՞վ է ձեզ խորհուրդ տվել գաք X-Factor։ Ինքս եմ շատ երկար ժամանակ ուզում մասնակցեմ։ Երկար ժամանակ ինձ պատկերացնում էին ձեր առաջ, ոնց կանգնում եմ, представляюсь, как пою. В общем, так родители тоже предложили, чтобы я поучаствовала. В общем, все мои родные, я в том числе тоже очень хотела поучаствовать. Вот. Молодец ты. Դրանք էլ են եք ձեզ հետ միասին Երևան։ Ոչ, ես մենակ եմ եկել։ Մենակ եք եկել։ Այո, բայց այսօր իմ հետ գրուպա поддержкаем իմ родственникներն են։ Բարեկամները։ Այո։ Это мы. Տատիկը, քույրիկը, եղբայրը։ Երբ դուք պատկերացնում էիք ժյուրի առջև կանգնած ձեզ, այնտեղ պատկերացումների վերջում ի՞նչ էր լինում։ Ժյուրին ի՞նչ էր ասում։ Այո, 3 հատ այո։ 3 հատ այո, 4 պիտի լիներ օրենքով։ 4-ը հատ։ Նա պատկերացրել է, որ Շուշանիկ Արևշատյանը պետք է մեկնի, այդ ամինչը տեսել է։ Լավ, չտանջենք։ Եկեք լսենք ձեզ։ Just sit and patter. Life's candy and the sun's a ball of butter. Don't bring around a cloud to rain on my parade. Don't tell me not to fly, I simply got to. If someone's taken, spill it, it's not you. Who told you you're a love to rain on my parade? How much am I made out? Lava. At least I didn't fake it, sir. I guess I didn't make it. But whether on the road, so sheer perfection, a fake light of a nose, so flies complexion, a Cinderella, shiny apple of his eyes. I'm gonna fly once, I gotta try once, only can die once, right, sir? Ready for me love, cause I'm a cover. I simply gotta match, my heart is stronger. Don't bring her on a cloud to rain on my parade. I'm gonna leave and leave now. It's what I want, I know how. One row for the whole ship. Այստեղից գնա ազգժության։ Hey, Mr. Austin.
Bekir Hansa guess I didn't make it. Get ready for me love, cause I'm a comer. I think we got a match, my heart is over. No, nobody, no, nobody. Ես քեզ ասում եմ, այո! Մերսի. Այո, այո. Շնորհակալություն, գալիցյուր. Դու գիժես. Այո! Շնորհակալություն շատ. Ուր էի, այն էր պատրով. Ծնողներին ասա թող գան, անցել ես հաջորդի։ Լավ, հիման։ Շնորհակալություն։ Սպասում։ На сцене просто нереальная атмосфера, все так поддерживают меня, и это очень приятно и дает силу какую-то, что дает нормально и хорошо выступить. В общем, очень приятная атмосфера, и еще в Армении это все находится. Все отлично, просто настроение супер. Ба, ба, что я вам ревес меканкам, та пара микет, а презду. Ես ուս մի անգամից հոգնածություն բան, ասենց սաղ դուրս ագա, ես սովեր ես երեխան, ես ինչ ձև երկե ես այս ֆակտորը։ 100%. Այս սենց էներգիա հալ որ չեմ տես, ինչ բումբ է։ Алло, мам. Алло. X-Factor is in Zangum. Я сам целим Ерик Атайов. Спасибо. Ну как у тебя настроение? Отличное просто. Я в таком легком шоке. Я сейчас урахам, шат. Լսումները մոտենում են ավարտին։ Հաջորդ շաբաթ կարող եք հետևել լսումների վերջին օրվա բացահայտումներին։ Ծրագրի վերջում վերջապես կտեսնեք, թե որ երջանիկներն են անցնում հաջորդ փուլ։ Հետևեք լավագույն տեսնյակների ձևավորմանը։